Այդ տեղ որտեղ հիմա մենք ենք, շատ քիչ, շատ սահմանափակվող մարդիկ են, որովհետև այս տարի ամսագիրը հավաքել է Երևանի ակումբային կյանքի հատուկ մարդկանց և հյուրերի, ովքեր եկել են Երևան, այս բացահարկ շինության տանիքին, որտեղից Երևանը ոչ քաղաքը, որպեսզի մենք այստեղ անցկացնենք հիանալի ժամանակ, և Gamma-Block ժամանցը էքսկլյուզիվորեն ներկայացնում է այս երեկոն, և ոչ ամենա-private party-ն է ներկայացնելու է միայն Gamma-Block ժամանց ծրագիրը։ Այժմ մենք իմանանք, թե ինչպես է տպավորվում մարդկանց մոտ ակումբային դասակության մոտ 2013 թվականի ամառը, և դուք կիմանաք, թե իրականում ինչպես են անցկացնում հայերը ամառային երեկոները Երևանում, եթե գիտեն ճիշտ հասցեները, ճիշտ մարդկանց, և բնականաբար հետևում են Gamma-Block ժամանցին։ Չգիտեմ ինչ երազանք պահել այս երկու գեղեցկուհիների միջև, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Մայա Պողոսյանից, ով այս տարի ամսագրի գլխավոր խմբագին է, նման հիանալի միջոցառման համար։ Գիտեք, ամռանը իրոք տեղ չկա քաղաքում գնալու, մենք ունենք հյուրեր Մոսկվայից, մտածում ենք ուր տանել, և ահա ստացանք հրավերը ձեր կողմից։ Իրոք շնորհակալություն, որ այսքան տարի անցել է, և ես գիտեմ, որ մարդիկ շատ հիմա քննադատում են և այլն, բայց դուք շարունակում եք իրոք օրիգինալ երեկոներ անցկացնել մեզ համար։ Ինչ է կարծում, ինչով է տպավորվելու հյուրերի մոտ 2013 թվականի ամառը։ Նախ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ ձեզ դուր եկավ, և կարծում եմ, որ մեր հուսով եմ, որ մեր բոլոր հյուրերին էլ դուր կգա, որովհետև մենք աշխատում ենք հասարակության համար, մենք աշխատում ենք մեր հյուրերի համար։ Ինչ վերաբերվում է մեր կազմակերպած միջոցառումներին, մենք կանենք այն ամենը, ինչ մեր ուժերի սահմաններում է, որպեսզի այս ամառ լինի հետաքրքիր և առակնկալներով լի։ Շնորհակալություն, ուզում եմ հասնել Սոֆիային, ինչով են տարբերվում այն անձնավորությունները, ովքեր այսօր այստեղ ներկա են, մարդկանցից, ովքեր գտնում են, որ համարում են, որ Երևանում չկա հետաքրքիր ժամանցավայր, չկա տեղ գնալու, ինչպես է այս անձինք հայտնվել այստեղ, ինչ է կարծում։ Ինձ թվում է այստեղ հավաքվել են այն մարդիկ, ովքեր մի քիչ երևակայություն ունեն և կարողանում են իրենց առօրյան փոքրինչ այլ կերպ դարձնել և ավելի հետաքրքրացնել։ Նույնիսկ մեր փոքրիկ Երևանում կարելի է ամեն դեպքում ավելի գունեղ դարձնել մեր առօրյան և երեկոները։ Ինձ համար հաճել է այն պատճառը, որ գալիս եմ ու հանդիպում եմ բոլոր այն մարդկանց, ում այլապես հնարավորություն ու ժամանակ չի լինում հանդիպելու կամ ինչ-որ մի տեղ հավաքված տեսնելու։ Եվ շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ այդ առիթը ընձեռվում է, հույս ունեմ, որ ամռանը հետաքրքիր ինչ-որ միջոցառումներ կնեն, որ աշխատանքային շաբաթից հետո գոնե մի օր գնալ ու ռելաքս լինել։ Իսկ ինչով է տպավորվում նման երեկոները ձեզ մոտ։ Միանում եմ Վահանին, ես էլ նույն կարծիքին եմ, որ միակ լավ միջոցն է ընկերներին հանդիպելու, ու շատ լավ, այսինքն լավ ռիլաքս ենք լինում, լավ ժամանց ենք։ Եվ Երևանը մեր Երևանը, մեր գեղեցիկ Երևանը, տեսեք ինչ գեղեցիկ է մեր Երևանը։ Այ հիմա մենք իմանանք, թե ինչ կոկտեյլներ են պատվիրում աղջիկները։ Ես այսօր առաջին անգամ որոշել եմ խմել մոտոխիտո։ Ինչ? Մոտոխիտո։ Մոտոխիտո։ Այո, ինքը տեսակն է։ Ես հիմա մրկով է, մրկային մոխիտո է, ես չգիտեմ։ Մոխոտիտոն ո՞ն է, կներեք։ Մոտոխիտո։ Մոխիտոն մրկերով։ Ոչ, մոխիտոն լրիվ ուրիշ կոկտեյլ է, որի ալկոհոլային հիմքը տեկիլան է։ Բայց տեկիլան շատ են ապրում աղջիկները, ես զգուշացնում եմ։ Դե ես կմնամ քո ուսին կամո։ Գիտեք, ամեն տեղ չի կարելի հանդիպել նման մարդկանց, Ֆրանսիայից, Ամերիկայից, Իտալիայից, Դուբայից։ Ինչպես է Երևանը, ասում են Դուբայը տժի քաղաք, այնտեղ ամեն ինչ լավ է, բայց ասեք, որ Երևանում եթե գիտես ճիշտ մարդկանց ու ճիշտ հասցեները, մեզ մոտ են վատ ճիշտ։ Շատ ճիշտ, իմանալով Բելլային, ես Բելլադոննային, սխալ ասեցի։ Բելլադոննային, ես հիացած եմ Երևանով, Երևանի գիշերային կյանքով, մարդկանցով։ Եկեք խմենք, հետո տվեք, եսում շամպայնը։ Գնացինք, խմում ենք։ Հայերի գնացը ողջ աշխարհում։ Այո։ Եմ մեր հեռուստադիտողների ոտքի մեզ նայում ենք։ Ընդհանրապես ասում եմ, որ ժամանցային կյանքը Երևանում գնալով մեռնում է։
կան շատ քիչ մարդիկ, ովքեր դեռ պահում են այդ ժամանցային կյանքը, պահում են, պահում են, պահում են, հա, ես եմ խմել դեռ, պահում են, պահում են, պահում են, պահում են, ոչ պահում են, չեն պարում, դե ուրա դիջեյը, ուրեմն սխալ մուզիկա է միած, հուսով են կպարեն, նոնա ինչի չեն պարում, Passive են չեն սիրում, մեկը պետք է բարի, որ հետո շատ մնացածը բարեն։ Մի եղեք passive, այցելեք massive։ Ինչ ես կարծում, այ մի քանի տարի առաջվա համեմատ, ժամանցային կյանքը իրոք մերտում է, թե դեռ կան հույս է։ Ուղղակի ինձ թվում է ավելի շատ մարդիկ սկսել են գնալ դուրս, այսինքն արտասահման ուրիշ երկրներ են սկսել գնալ, ու ինչքան ավելի լավն են տենում, այնքան ձգտում են ավելի լավին։ Այսինքն Երևանի ժամանցը արդեն այդքան հետաքրքիր չէ։ Դա արդեն հետաքրքիր չէ, դեռ տենում են ավելի լավը դրսում։ Բայց մյուս կոմից կա, որ պետքա ձգտես տեղել նույնը լինի։ Հա, բայց կա մի հատ է խնդիր, որ հիմա ոնց որ նոր ինտերնետային աշխարհը այնպես է, որ անցած ոնց որ պրոբլեմատիկ են սարկում, ասում են, այ դու վերջերս տեսած կլինես, գրում են, ասենք, հայ երիտասարդները ակումբում ու դեն մեջ են նկարներ, որ չեննել համաճում։ Այսինքն նրանք ոնց որ վատ կողմից են անում, մարդիկ մտածում են, թե ակումբում կամ փարտիներին, չգիտեմ, մարդիկ չգիտեմ ինչով են զբաղված։ Ես նկարում եմ այս ամենը, որ ցույց տամ, որ նման միջոցառումներին մարդիկ ուղղակի վայելում են գեղեցիկ երաժշտություն, քաղաքի ֆոնի ներքո ու չեննել համաճում։ Ադմինը ուզում եմ հասնել քեզ։ Շատ քիչ մարդիկ կան, ովքեր դեռ շարունակում են մասնակցել միջոցառումներին, որովհետև նրանք գտնում են, որ բացի մի խոսքով ժամանցային կյանքը նույնպես կարևոր է։ Այ մենք ունենք հյուրեր Մոսկվայից, հիմա մենք վերեն ցույց տանք, որ Երևանը առաջադիմում է, որ կան հիանալի միջոցառումներ, մարդիկ ովքեր սա այս ամենը պատրաստում են։ Ասա, որ սա ևս կարևոր է հայերի համար, ողջ աշխարհի եւ Երևանաբնակ հայերի։ Ես հասկանում եմ խնդիրները, բայց մենք պետք է առաջ գնալ եւ նման միջոցառումները մեզ կօգնեն պահելու լավատեսությունը եւ ապագայի եւ նոր սերնդի համար նոր հորիզոններ բացելու։ Խելոք միտք է ասում։ Լրիվ համաձայն եմ քեզ հետ, որովհետեւ ի սկզբանե միտքը հենց այս միջոցառման տայ է եղել եւ գրեթե մեր բոլոր միջոցառումների, որ համախմբել այն mass-ային միասին, որոնք որ ուղղակի շատ համապատված են մեր քաղաքում, ինչ որ մի բան կազմակերպել եւ անելու մեջ։ Դրա համար մեր յուրաքանչյուր միջոցառում ամեն անգամ ապացուցում է, որ մենք անում ենք հնարավորինս այս ամեն ինչ ապահովելու համար։ Քեզ հետ համաձայնը, մենք պետք է աճենք, անընդհատ առաջ գնանք, անընդհատ նոր մտքեր, ու համոզված եմ, որ L-Holding-ը դեռ շատ կզարմացնի բոլորին։ Ահա այստեղ Երևանի ներկայությամբ մենք վայելում ենք այս երեկոն եւ հյուրերի հետ, մեր ընկերների հետ դիմավորում ենք ամառը, մնացեք ամոբլոկ ժամանցի հետ եւ ողջ ամառը դուք ներկա կլինեք ամենափակ, ամենաէքսկլյուզիվ եւ ամենահետաքրքիր միջոցառումներին, որոնց մասին դուք նույնիսկ չեք կարող մտածել։ Իսկ եթե հենց հիմա այցելեք www.kamoblok.tv, դուք կտեսնեք այս միջոցառման բոլոր ֆոտոշարքը, ֆոտոսետը ու ամեն նկարիչ գորը նա հիմա աշխատում է նկարումը մեզ համար։ Հաճելի երեկո բոլորին։Bye.